Amin surpa darakin meçe menk gardasaneng nigiyagan havado hankanaga vor mer yegirtsvo tavanankne aisingen himnagan havatka yegirtsin vor besi yegirtsin antam dinis petke antunis aniga vor bes mer havadalika yev anor meçe ga surp yerortutyan vartabedutyuna թե հայր աստված կա, որ կստեղծի աշխարհը, թե որդին աստված կա, որ կփրկի աշխարհը, եւ թե Սուրբ Հոգի աստված կա, որ միշտ կներշնչի աշխարհը, եւ գահավանդանք եկեղեցին, գահավանդանք մկրտության, գահավանդանք ապաշխարության, գահավանդանք հավիտենական կյանքի, գահավանդանք Փադաստանին, գահավանդանք Քրիստոսի երկրորդ կալստյան, իսկ Երբ որ վերջանա այս նիգիական հանգանակը, սարգավակը որպես վերջապան գավելցեն է, և նրանք, որոնք չեն հավատար, որ Քրիստոսը ստեղծված չէր, այլ միշտ դևական էր, հավիտենական էր Աստուծո հետ, և չեն հավատար Սուրբ Հոգու հավիտենականության, նրանք թող նզովյալ լինին, նզովված թող լինին։ Ինչ է սել է նզովք։ Նզովքը սել է, իրենք հերացած են, այսինքն նրանք, որոնք չեն ընդունիր, որ աստված հայր, որդի և Սուրբ Հոգի է հավիտենական, դևական, համահավասար մեկ աստվածության մեջ, նրանք եկեղեցվոց նզովված են, այսին եկեղեցուց դուրս են թռված, եկեղեցու անդամ չեն։ Հետաքրքրական մի ուրիշ տեղը, գիշեմ, ուր որ այս նզովք բառը շատ ենք օգտագործում, այսինքն երբ որ քահանամը կցերնատրվի, նախորդ իր գունը գոչման արարողությունը գա, ուր որ քահանան քահանայացուն անոր պիտի ցերնատրվի որպես քահանա, ձունգով գել է Սուրբ Սեղանին առջևը և ժողովուրդին կթարնա և այսպես ցերկերը այսպես թրած և աշխարհին կնայի և կնզովե մեծ հերիտիկոսները, Արիոսը, Նեստորիոսը, բոլոր հերիտիկոսները, որոնք կան քահանայացուն անոր կպատրաստվի քահանայության համար, կնզովե, կմերժե, ավելի լավ պարբն է, նզովքը մերժում ասել է, և եպիսկոպոսը կհարցն է, թե կնզովես այս և անուններու գուդա, և երկեցիկ խումպը կպատասխանը հանվամ ժողովուրդին, նզովյալ լիցին, և նույնպես ալ պատարակին մեջը, մենք գմերժենք եկեղեցու անդամակցությունից բոլոր նրանք, որոնք չեն ընդունիր Սուրբ Երրորդությունը, հատկապես հորը հավիտենականությունը, որդու հավիտենականությունը, Սուրբ Հոգու հավիտենականությունը, որ ասունք երեք թեմքեր են միացած մի աստվածության մեջ, և Սուրբ Երրորդությունը սիրտն է մեր եկեղեցու թավանանքին, և նրանք, որոնք չեն ընդունիր, նզովված են, այսինքն մերժված են եկեղեցու անդամակցությունից։ Մեկը հարցուց հասավ, նզովքը անեծք է, ուղղակիորեն անեծք չէ, մերժում է, բայց եթե մենք մերժված ենք Աստուծո ընտանիքից, այսինքն եկեղեցուց, ձևով մը անեծք մնալ են, բայց փուն իմաստը նզովքին այն է, որ մերժված են, մերժում է, մենք չենք ընդունիր որպես եկեղեցու անդամ նրանք, որոնք այս հիմնական հավատքը չեն ընդունիր։